Ուշադրություն, ուշադրություն։ 2026 թվական։ Հունիսի 27-28։ Բյուրական։ Ավտոսան Ռեյսինգ 2026։ Սպասված օֆրոդ միջազգային մրցաշարը երկու օր շարունակ մի տեղում կհավաքի միջազգային ավտոսպորտի վարպետներին Վրաստանից, Իրանից, Ռուսաստանից և Հայաստանից։ Էքստրիմ, դրայվ, ադրենալին և անմոռանալի ժամանց, քեմպինգ գիշերակաց աննախադեպ համերգային շոու ծրագրով։ Խարույկի շուրջ կվայելենք Արսեն Սաֆարյանի անկրկնելի կատարումները կիթառի նվագակցությամբ։ Սիրուն ես, անհավանական գեղեցկուհի։ Դե իսկ օրվա տոնական երաժշտական բացառիկ հրավառությունը լուսային շոու և պարային համարներով կապահովի հայկական շոու բիզնեսի դիվան։ Iveta Mukuchyan. Հիմա քեզ հարցնում եմ, ինչա քեզ պետք, ասա ինչ նամակած, քիչ ա թե շատ ա, երեք ա թե ուզում ես ամենալավը։ Մի խոսքով, ազնիվ և արդար մրցակցություն ու հաճելի միջավայր մեկ վայրում։ Դե ինչ, գայթակղեց, ուրեմն փոխում ենք բոլոր պլաններն ու հունիսի 27-ին և 28-ին գալիս Բյուրական, դառնալու այս տոնի կարևոր մի մասը։ Իսկ միջոցառումը, ինչպես միշտ, կնկարահանի, կլուսաբանի և հեռուստատեսային տարբերակով կներկայացնի Ավտոդրայվը միայն Կենտրոնի եթերում։